Մայիսի 16-ին Մոտայքի Մարս մտնի Եղբոր կողմից իմ նկատմամբ կիրառվել է բռնություն, որի հետևանքով ես ստացել եմ մարմնական վնասվածքներ։ Այո, հարգելի ժողովուրդ, սպայի նկատմամբ սպայի վրա ձեռ եմ բարձրացնում, ով Հայաստանի նոր իշխանությունների ինչ-որ մարս պետի, ինչ-որ եղբայր։ Դրա հետևանքով ստացել եմ մարմնական վնասվածք, որից հետո մարսպետի եղբայրը հետապնդել է ինձ իր մեքենայով, նորից փորձել է ինձ կանգնեցնել, շարունակել իր հանցավոր գործողությունները իմ նկատմամբ բռնության գործադրումը։ Այդ ընթացքում ես փորձել եմ խույս տալ, ամեն կերպ խուսափել այդ բախումից, շարունակել եմ մեքենայով երթևեկությունը, վերջինս իր մեքենայով դիտավորությամբ հարվածել է իմ մեքենայի հետևի հատվածին, ես գալով, որ վերջինս ամեն կերպ փորձում է ինձ կանգնացնել և բռնությունը շարունակել, ուղղակի ստիպված եմ եղել դիմելու իր ապա մարմիններին։ Այդ ընթացքում նա, հասկանալով, որ ես մեքենայի շարժ ուղղությունը թեքում եմ դեպի իր ապա մարմինների գտնվելու վայրի կողմը, սադրանքներով, բռնության կոչերով և սպառնալիքներով ասաց, ես քեզ հլը տենալու եմ, արա։ Առ այսօր 5-րդ գործով որևէ շարժ չեմ տեսնում ես, 3 դրվագներից 2-ով այն է գույքին վնաս պատճառելու և իմ նկատմամբ իրական սպառնալիքներ հնչեցնելու առումով որևէ գործողություն չի արվում։ Մի քանի օր առաջ քննիչը և փորձագետը եկան մեքենայի մոտ հետքաբանական փորձաքննություն անցկացնելու, մինչդեռ հետքաբանական փորձաքննության վերաբերյալ արդեն դեպքի օրը արվել էր, հիմա պետք է արվի ընդամենը ապրանքագիտական փորձաքննություն, և քանի որ մարսպետը վարչական ռեսուրսի օգտագործման մի քանի հիմնավոր փաստեր արդեն ունեմ ինձ մոտ դրսևորել է, ես միջնորդել էի գործը հսկող դատախազին, որ նշանակվեն անկախ փորձագետներ, սակայն հսկող դատախազը, անտեսելով իմ միջնորդությունը և որևէ գրավոր բացատրություն չտալով, նորից հարցի լուծումը թողել է մարզային ենթակայության կառույցներին։ Ես ուղղակի չեմ թողել մեքենայի հետ կապված որևէ գործողություն արվի, ասել եմ, որ մեքենան չի շահագործում, գտնվում է փակ տեղում, երբ պետք է եկեք ապրանքագիտական անցկացրեք, բայց պրոֆեսիոնալների հետ, որովհետև մեքենան գործանային արտադրության մեքենա է, բացի այն, որ գույքային վնաս է պատճառվել, նաև վնաս պատճառելու հետևանքով մեքենայի շուկայական արժեքն է անկել, ինքը բավականին թանկարժեք մեքենա է, և այս առումով ուղղակի սպայի նկատմամբ ես վերաբերմունքը ես Հայաստանում երբեք չեմ մտածել, որ կարա լինի։ Ինքը սարայել եմ գերազանց, զորացրվել եմ երկարամյաց առաջան կենսաթոշակ իրավունքով, ներկայումս զբաղվում եմ իր ապաշտպան գործունեությամբ, և մարսպետը փորձում է ամեն կերպ նորից հսկողության տակ պահի իմ կազմակերպության գործունեությունը, քանի որ ես նրա եղբոր ընկերների հետ կապված բազմաթիվ գրություններով ասել եմ, որ դուք օրենքի դաշտից դուրս եք գործում և ըստ էության արդյունավետ կառավարում չեք իրականացնում։